Ach der Luje! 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 Hayastan Atakspor! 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 Որ ունեմ իմ պարանոցին, որ կրում եմ, սա սիրելիներ, ինձ համար մեր տիրոջ նշանն է և դուք եք, այս խաչին նայելով ես ամեն վարկյան ձեզ բոլորիդ եմ տեսնում, և այսօր ամբողջ օրը իմ խաչին, իմ խաչը, իմ պարանոցին կախված, նայելով խաչին տեսնելու եմ մետեր Աստուն և տեսնելու եմ ձեզ, որ ամեն օր է, ամեն ժամ է, և ձեր խաղաղ երթի համար ես ահոթում եմ, նայելով խաչին տեսնում եմ ձեզ, սպասում եմ ձեզ, սիրում եմ ձեզ, Աստված օրհնի բոլորին. Օրհնի Տեր մեր Հիսուս Քրիստոս ամեն, Հայր մեր, որ եր կինս ես, Սուրբ եղիցի անունքո, եկես սե արքայությունքո, եղիցի ինկամքո, որպես էր կինս և հերկրի, ըսաց մեր հանապազոր, տուր մեզ այսօր, և թող մեզ սպարտիս մեր, որպես և մենք թողունք մեր օձ պարտաբանած, և մի տան իրս մեզի փորձություն, այլ փրկյաս մեզի չարեն, զիքոյ արքայություն և զորություն և փառք հավիտյանս ամեն, Տեր ուղյաս գնացս մերի ճանապարհս խաղաղության, Տեր ուղյա և առաջնորդյա հոգվոց մերոց և ամենայն հավատացելոց գնալ հարդարության ճանապարհս և իկյանսն հավիտենից, ամեն։